Դիր Մեդիան ներկայացնում է։ Ողջույն, հարգելի դիտողներ, այսօր Հայը նախագծի հերթական հաղորդումն է։ Մենք այսօր հյուրընկալվել ենք հայտնի ստեղծագործող երգահան Եղիշե Պետրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, այսօր մենք հյուրընկալվել ենք ձեր հատուկ խանութ սրահում։ Սա ուղղակի որ հասկանալի լինի մեր դիտողներին, թե որտեղ ենք մենք գտնվում։ Հայ նախագծի նպատակն է ներկայացնել մեր հայրենակից այն մարդկանց, ովքեր կարողացել են իրենց կենսակերպով և գործունեությամբ բարձր պահել հայի տեսակի պատկերացումը և ներկայանալի լինել ամբողջ աշխարհին հանրությանը որպես այդ բարձր կոչման, պատասխանատու կոչման կրող։ Պարոն Պետրոսյան, սկսենք փոքրինչ ձեր կյանքի և կենսագործունեության բացահայտմամբ։ Ինչպես ձեր կյանքը ընթացավ, հենց գուցե դպրոցական տարիներից, որ դուք որոշեցիք այս ոլորտում դրսևորվել, ինչպես հիմնադրեցիք այնուհետև արձագանք խումբը և այլն, խնդրում եմ այսօր առավելագույնս մենք այդ ամենի մասին պատմենք մեր դիտողներին, մեր հայրենակիցներին։ Այսօր մեր զրույցը կլինի ինձ համար ոչ տրադիցիոն վայրում, միշտ ես ստուդիայում եմ նման հանդիպումների ժամանակ, միշտ ստուդիայում եմ եղել, այսօր մենք գտնվում ենք այս ցուցասրահում, խանութ ցուցասրահում, որը էլի իմ կյանքի մի մասն է։ Ես ասեմ, որ ամբողջ կյանքում ես կարծես թե միշտ ձգտում եմ ունեցել նոր բան սովորելուն, նորին տիրապետելուն և հիմա էլ ես իմ թորների մեջ եմ փորձում ներարկեմ, չեմ կարող բառը ընդհանրապես իրենք չօգտագործեն։ Միշտ է շատ է օգտագործում, ու անընդհատ մենք կոնֆլիկտ ենք ունենում, այսինքն իմ համար կյանքի կրեդո է, որ դու ամեն ինչ դու կարող ես, զուտ ցանկության հարց է և կամքի հարց է։ Եվ ես ամբողջ կյանքում սովորելով հիմնադրել եմ զանազան հիմնարկներ, հա՞, ստուդիա, պրոդյուսերական կենտրոն, հետո շատ եմ խորացել տեխնիկայի մեջ, համերգների սպասարկում, նախագծում, ակուստիկա, հիմա ակուստիկա, հա՞, այս տեխնիկան ուղղակի ես իմ երիտասարդ ժամանակ, այդ չգիտեմ, վարդագույն երազանքի նման բան էր այսպիսի տեխնիկա։ Մենք դրած տապորով ու ճակուչով տեխնիկա ենք սարքում, որ կարողանայինք նվագենք։ Ես երևի թե իմ կենսագրության մեջ մի 10 կիթառ եմ սարքել, որ նվագել եմ։ Ես հիշում եմ, որ եղբայրս մի հիմնարկում էր աշխատում, մեկ էլ կտեսեր, մի ես կոնսենս փայտի կտոր ձեռքը, գալիս էր, էսի լավ գիտարի մատերիալ կլինի, լավ չորա, ու ես ընկնում էի, ի գործիք էլ չունենք, հա, այդ, ուրեմն ինչն էր, ուրակ, ճակուչ, այդ կոպից սղոցը ու շուշաթուղթ, ամիսներով շուշաթուղթում էի, որ ստանայի ինչ-որ մի բան, ու հետո ճարում էի դեսից, տենից ինչ-որ բան, բան կար, ռադիոսիրողը տենց ժուրնալ կար, մեջից սխեմաներ էինք ճարում, ինչ-որ բաներ սարքում, որպեսի ձայնը բարձրացնենք եւ այլ, շատ հետարքիր էր և արդյունքներ հետարքիր, այսքան ձգտումը կար և ամեն բան հորինում էինք, որպեսի կարողանայինք ընդամենը նվագենք, ստեղծագործենք, բարդ ժամանակներ էր, բայց դա շատ երջանիկ ժամանակ էր ինձ համար։ Հիմա այս տարիքում այլ երջանկություններ կան, կյանքը ուրիշ գույներով ես դու տեսնում, ես ինձ համար բացահայտել եմ, որ կյանքի բոլոր հետապներում դու ունես հետարքրության և սիրելու նյութ, նյութ կամ բովանդակություն, բոլոր տարիքներում ոնց որ աստծո կողմից տրված
բոլոր տարիքների համար գեղեցիկ, հա, գեղեցիկ բան եւ ընկալում եւ այդ միջավայրում եւ այդ քո արդեն ոչ երիտասարդ մարմնում անգամ գտնելու ինչ որ հետարքրություններ։ Եվ ես երջանիկ եմ, որ հիմա էլ ես գործի մեջ եմ եւ ինձ օրը չի բավականացնում, որպեսզի ես կարողանամ, ասենք, ոտքս ոտքիս գցեմ հեռուստացույց նայեմ։ Չունեմ այդ ժամանակը։ Չունեմ, լավ է, թե վատը, չունեմ։ Բայց հիմա զգում եմ մի քիչ, որովհետև ես պանդեմիայի, ես պատերազմի արդյունքում 3 տարի չհանգստացա, ու դա արդեն զգում եմ, մի քիչ շուտ եմ հոգնում, բայց դե հիմա ես այսպես ավելի լավ է, քան թե չիմանաս ինչով զբաղվես։ Համաձայն եմ ձեզ հետ, պարոն Պետրոսյան, իրոք զբաղված մարդը արդեն բավարարվածություն եւ իր երջանկությունը ստանում է, քանի որ իր պիտանելիությունը զգում է։ Փաստորեն ստացվել է այնպես, որ ձեր նախասիրությունների եւ հետարքությունների հիմքով, այսպես վերումով դուք ստեղծագործելու եւ այսպես տեխնիկային ծանոթանալու եւ ստեղծագործ կյանքը ընտրելու ուղով է գնացել։ Ինչպես հիմնադրվեց արձագանք խումբը, պատմեք, դա որ տարիքում էր եւ ինչ մարդկանց հետ, ինչպես ստացվեց ծանոթությունը, այդ միտքը հղացավ, քանի որ շատ ճանաչված ու հանրահայտ խումբ է եւ չկա երևի թե հայ մարդ, որ Հիմա կա։ Կուզեմ ասեմ, այսպես արդեն կյանք ապրած հայ մարդ, այս մեր 90-ականների, 2000 թվականների սկզբի, որ չճանաչի ձեզ արձագանք խմբով, ձեր ստեղծագործությունները, խնդրեմ։ Կարֆորում էի, գնումներ էի կատարում, կանայք այդ վաճառողները հավաքված ինձ նայում էին, բան ժպտում էին եւ այլն։ Մեկը հարցրեց, ասեց, շատ ներողություն, ինչի հիմա չեք երգում։ Իմ պատասխանը իրան շշկրացրեց, ասեցի, սիրտ չկա։ Սիրտ չկա, ինչի համար երգեմ։ Չկա սիրտ, իրոք ամեն ինչի համար պետք է, չգիտեմ, լինի շարժարի, տրամադրությունը պետք է, տրամադրություն, երգել զուտ երգած լինելու համար չէ, դա բանից բխող, չգիտեմ, քո ոգեղեն վիճակի արգասիքը պետք է լինի երգելը, ոչ թե ինչ-որ շտամպ անես, որ բան։ Ավելի լավը տարին մեկ երգ գրես, որը ունենա արժեք, քան թե ամիսը մի դիսկ թողարկես, որից ոչ մեկը մի օրվա կյանք չունի, հա, կամ փող ծախսես։ Ինձ համար երաժշտությունը, ես կարծում եմ, նաև իմ ընկերների համար արձագանքից եղել է ոչ թե ապրոստի միջոց, այլ եղել է դա մեր, ոնց որ ասած, էության մի մասը, սերը, մեր բովանդակության մի մասը։ Մենք ուզում էինք անել ինչ-որ մի առանձնահատուկ բան այդ ժամանակ աշխարհում, զանազան խմբեր, բիտլամանյաներ, Rolling Stones-ներ եւ այլ աշխարհում նորարարական ինչ-որ մի բաներ գնացել, տենդենց էր, ամեն մի նոր դուրս եկող խումբ մի հետարքիր ուղություն էր ստեղծում, եւ մենք էլ մեր ուղությունը ստեղծեցինք Հայաստանում։ Չեք կարող ասել, արձագանքի նման երկրորդը կա, չկա։ Չկա, մենք էլ ոչ մեկին չենք կրկնօրինակել, այսինքն մենք մեր առջև դրված նպատակը, որ մենք ստեղծում ենք ազգային արժեք, մենք դա արել ենք։ Այլ հարց է, թե այդ ազգային արժեքը մեր ազգային պետությունը իզորը է պաշտպանել, պահպանել, փայփայել եւ փոխանցել։ Չէ, բացարձակ չէ։ Մենք այս առումով, մենք, ես կասեմ, անպետք պետություն ունենք, անպետք պետություն, որովհետև սա թողել անհատների ուսերին, այդ բանը շատ սխալ է։ Լավ, մարդը ստեղծել է, Տեր ով պետք է կանգնի։ Ու սենց ոչ միայն մեզ է վերաբերում, մեր ամեն ինչին, գրականությանն էլ է վերաբերում, մեր մեծերին էլ է վերաբերում, ինչ որ սենց, չգիտեմ, էլի անպետք անկազմակերպ մի բան է, եւ դրա համար ասում եմ հիմա, ասենք, այս նոր սերունդները, քանի որ սիրտ չկա հիմա բան անելու,
Նոր սերունդն էլ տելևիզոր նայելով չի տեսնելու, որովհետև մեր ազգային պետության հանրային հեռուստատեսությունը չի բարեհաճում նյութերը հանի, ցույց տա, որ սերունդները իմանան, ինչ կա, ինչ չկա։ Մի խոսքով, իսկ ինչ վերաբերում է տեխնիկային նկատմամբ սերը իմ մոտ առաջացելը, զուտ պահանջից, որ ընդամենը ուզում էի նվագեի, բայց ինչի վրա նվագեի, երբ որ գոյություն չուներ, հասկանում եք։ Եվ հետարքրվում ես Վանեսանում ու ասում եմ, հիմա ես ոնց որ հիմա դրախտում գտնվեմ աշխարի լավագույն բրենդները ներկայացնող IS Systems բանի խանութ սրահի գլխավոր տնօրենն եմ եւ մեծ հպարտություն եմ ապրում, որ Հայաստանը, լինելով փոքր երկիր, լինելով ոչ հարուստ երկիր, այսպիսի բրենդներ ու բրենդների ներկայացուցիչներ այո ունի Հայաստանում, որը նույն մակարդակին է, ինչ հզոր երկրները, անգամ Չինաստանը այս նույն բրենդները նույն գներով է բերում, հասկանում եք, սա մեծ հաջողություն է եւ այս հաջողությունը, որը էլի մնացել է անհատների հոգ եւ անհատների իրենց ուժերով ու կապերով են կարողացել, այո, հա, այսպես է, բայց դե հիմա մարդիկ կան, չեն կարող չանել։ Հենց հայի առաջական Սևակի ասած, հա, մարդիկ կան աշխարհն են շալակաստանում, մարդիկ կան նստած են աշխարհի շալակին։ Հիմա ես ինձ այս առաջի կատեգորիային եմ դասում, որովհետև ամբողջ կյանքում փորձել եմ ինչ-որ բեռ վերցնել, ինչ-որ մի տեղից տեղ տանել, ու այս զարգացման ընթացքում շատ մարդկանց եմ մոտիվացրել։ Ես ինձ թվում է ինձ համար ամենակարևոր, ես ինքնագնահատականից եմ խոսում, ես գոհ եմ, որ շատ մարդկանց կարողացել եմ մոտիվացնել, շատ մարդկանց սեփական օրինակով, այո, օրինակ եմ ծառայել, որպեսզի նրանք դառնան ընտրեն ուղություն, ընտրեն մասնագիտություն, հա, ու այդ տեսակ մարդկանց կլիներ ստեղծագործող, թե տեխնիկական, այդ բոլորը ունեցել են մեծ աջակցություն, թե իմ կողմից, թե իմ ընկերների կողմից, եւ այսօր էլ այդ նույն մարդիկ ունեն աջակցություն արդեն այս սրահում, հա, կապված այդ բնագավառի հետ, այո, կապված ձեր ներկայացության հետ։ Եվ հիմա ինչ որ բան մշակույթ փոխել, ասենք մեր բանի զվարճանքի ինդուստրիայում, դա լինեն համերգասրահներ, թե ռեստորաններ, թե կաֆեներ, սա էլ մշակույթի մի ձև է, որ պետքա այդտեղ էլ ակուստիկան ճիշտ հաշվարկվի, ճիշտ սարքավորումներ ընտրվի, այդ ամեն ինչի ընտրության արդյունքում նաև ունենաս լավ բան, որակ ունենաս այդտեղ, եւ հաճախորդը գոլինի, եւ բանը նախաձեռնողը տերը, հա, ճիշտ է, այդքան հեշտ չի այդ բոլորի գլուխը մտցնել այդ բոլոր, բայց արվեստը ներդաշնակությունը պահանջում, չի կարող, բայց ինչպես չեն կարողանում, ինչպես չեն կարողանում, ասենք, քաղաքացի ձևավորել անկախ պետության, անկախ մտածելակերպով հասարակություն ձևավորել, այդպես էլ չեն կարողանում նաև այդ ինդուստրիայում ձևավորել, նա դժվար է գնում, դանդաղ, բայց դե գնում է։ Հիմա այս է մեր երկիրը, մենք մեր երկրում պետք է ինչ-որ բան, հավանել լուսավորելով հնարավոր է, պետք է ինչ-որ բան անենք, հա, խոսելով, համոզելով, ցույց տալով, օրինակ ծառայելով։ Պարոն Պետրոսյան, իսկ ինչի հետ է կապված հենց արձագանք անուն ընտրելը, հատուկ եղել է ընտրություն, կպատմեք այս մասին։ Հա, շատ բան են կար, դե ոնց որ տղա ես ունենում, համտածում ես ինչ անուն դնես, տտեցել խումն էր, որ ինքը պետք է լինի ամենալավը, ամենահնչեղը, հազար մի անուն էինք հորինում, գրում, ջնջում, ինչ-որ նկարազարդում և այլն, մեր լուսավոկի վաճիկն էլ անընդհատ ամեն մեր արտաբերած բառը ինչ-որ տրաֆարետ էր սարքում, ցույց էր տալիս, երկար առաջ ընդնեմ ասեմ, որ հաջողել եք անվան ընտրության հարցում, որովհետև ինքը համընդհանուր ճանաչելի բրենդ է դարձել, այո, երբ որ մի քիչ արդեն ավելի խորը սկսեցինք ընկալել, այո, սա արձագանք էր մարդու ոգեղենության եւ նրա բոլոր մտածմունքների, դրա համար արդյունքում եղավ արձագանք, թե
ով առաջինը ասեց այդ բառը, չեմ կարող ասել, որովհետև մեզ մոտ արձագանքում ամեն ինչը ասես կոլեկտիվ էր գնում եւ իմուքո չկար։ Չկար, կարող է մեր գրած երկերից ասենք բանը տունը գրեր մեկը, կրկներքը մյուսը, ինտրոն են մյուսը, գործիքավոր էր այն մեկի իդեայով, սենց ինքը հավաքական ստեղծագործական վիճակ էր ու դա իրոք երանելի բան էր։ Ես շատ գոհ եմ, որ այն նյութերը, որ մենք մեզանից հետո թողել ենք, և դեռ երևի թե կթողենք ինչ որ բաներ էլ, եթե հավես լինի մի քիչ այս կոտրված սրտներս մի քիչ փարատվի, հա, մի քիչ լավ վիճակ լինի մեր երկրի համար, այդ ամեն ինչը լինելու է իրականում մնայուն արժեք մեր ազգի համար, մեր պետության համար։ Պարոն Պետրոսյան, որ թվականին է ստացվել արձական խումբը և ինչ անձիք են դերակատարություն ունեցել, եթե կուզեք մանրամասնել, հա, ինչ քանակի անձիկ, անուններով, գուցե ուրեմն սկզբնական ամենասկզբում 1-2 մարդ սենց անցողիկ եղել են մեր մոտ, անգամ էքսպերիմենտալ մի վիճակ եղավ, որ մենք երկու սոլո գիտար, երկու թմբուկով էինք անում, դա այլ նորություն էր մեր համար։ Երկրորդ գիտարիստ Մարտիրոսն էր, երկրորդ թմբկահարը Վաչիկից հետո էլի Լուսահոգի Արթուրն էր, Թորոսյան։ Մի խոսքով, մենք անընդհատ ինչ-որ նոր բան էինք փնտրում, անընդհատ նոր հնչողություն, նոր միտք, նոր ոճը։ Հա, դե մեր ոճը մերն է, այդ ոչ մեկին չես կարա կպցնես, դրա համար մեր երկերը շատ չեն կատարում։ Այսինքն ինքը համբուրգեր չի էլի, որ սենց շատ են, չէ, համբուրգեր, բան, շաուրմա, հա, ամբողջ ազգը շաուրմա է, չէ, ուտում, մերը շաուրմա չի, մերը ինչ-որ մի սպեցիֆիկ կերակուրը, որին պետքա, չգիտեմ, վարպետությանը տիրապետում է դանակ պատարակաղով մոտենաս և իմանաս, որ ձերքում բրնես դանակը, դյուսում, երբ շարժես և որ ինձ չգիտեմ դա առավելությունը, երևի նկատած կլինեք։ Դա ձեռագիր է, որը պատմություն է արդեն դարձել։ Այո, սա շատ հետարքիր բան է, դա առանձնահատուկ բան է, չգիտեմ, ես շատ գոհ եմ արդյունքից, ինչ որ մենք կարողացանք ստանալ, ու հլը երևի բավականին էլ անտիպ գործեր կան։ Եվ որ թվականն է համարվում հիմնադրման։ 69 ենք մենք, այդպես ենք գնահատում, դպրոցական ենք, դպրոցական ենք, ուրեմ մեր մեջ ամենա երաշտական, ամենա, այսպես ասաց, երաշտական ամենա հասունը, հա, հասունը մեր Վահան Ներոհանյան, էլի Լուսահոգի, այ օրինակ Բայացյանը արտավազդը, նա ավելի ուշ միացել, մենք միասին էինք ստեղծագործում, բայց նա չէր երգում, դեբյուտն արեց, երբ որ մենք Տարտուի համալսարանում համերգ էինք տալիս, մի անգամից բացվեց ու բացվեց։ Դա որ թվականն էր, գիշեր, 80-ականներն էր, երևի թե 73-74 թիվ, հա, մենք համալսարանի խումբն էինք այն ժամանակ արդեն, և գնացել էինք մշակույթի միջհամալսարանական և Տարտուի համալսարանում էինք, մեծ հաջողություններ ունեցանք, անգամ ասեմ, նոյեմբերի 7-ի տոնակատարությունն էր Սովետական Միության մեջ, չգիտեմ, դու կհիշես թե չէ, երևի չի իմանաս դա, բայց իմ տարի հասակակիցները կհիշեն, որ նոյեմբերի 7-ը դա լուրջ տոն էր, հա, ամբողջ Սովետական Միության մեջ պարադներ էին անում, բան կանգնած ասենք իշխանությունները, ժողովուրդը սենց գալի անցնում էր, նրանց թափահարում էր, այդ օրը մենք Տարտուում էինք, և այդ ամբողջ ուսանողությունը հանել էին պարադի,
Ստեղ ամբիոնը դրած, քաղաքապետ եւ այլն, ռեկտոր եւ այլն, ու այդ ամբողջ ուսանողությունը գալիս է, մենք էլ ենք ովն ենք կանգնած։ Ու ի՞նչն էր այդ արկիր, ամբողջ ուսանողությունը շուրա եկել մեզա ձերքով անում, ամբիոնը ես կողմնա, ուսանողությունը ես կսետ։ Էստոնացները ճիշտ են կողմնորոշվել, կարծում եմ, դուք Էստոնիայի տարտու քաղաքի մասին խոսեցիք, գիտենք, որ Էստոնացին դորպատնա, դորպատնա։ Գիտենք, որ Էստոնացիները իրենք համարում են սովետական տարիները օկուպացման տարիներ, եւ նախքին ձեր խոսքում նշեցիք ազգային պետության կարեւորությունը, ինչքանով է դա անհրաժեշտ եւ պարտադիր պայման, որպեսզի ազգային արժեքները, ստեղծագործության արժեքները ներկայացվեն հավուր պատշաճի եւ դրանց ազդեցությունը լինի տասնապատիկ, հարյուրապատիկ ավելի մեծ։ Ցավոք Հայաստանում դա իրականություն չի եղել մինչ օրս, քանի որ չունենք ազգային պետություն։ Ի տարբերություն մեզ, ես նույնպես Էստոնիայում բախտ է վիճակվել լինեմ, եւ նրանք հաջողել են ազգային պետություն ստեղծել եւ ունեն այսօր անհամեմատ ավելի լավ կենսամակարդակ, անհամեմատ ավելի։ Դուք ինչ տպավորություններ ունեք եւ ինչը կպատմեք Էստոնիայի եւ Էստոնիայի ազգի մասին Էստոնացին։ Ես Էստոնիայից մի դրվակ պատմեմ, որը ինձ երբեք չի լքում այս միտքը։ Ուրեմն 80 թվական Տալինում բացվել է Վիրո հյուրանոցը, կենտրոնում ամենա։ Այո, սովետական միության մեջ դա առաջի այդ մակարդակի հյուրանոցն էր, հա, ֆիններն էին կառուցել, եւ այդտեղ ռեստորանում ես մի ընկերու հետ բանեմ նախաճաշում եմ, մատուցողը մոտենում է եւ ասում է՝ թույլ կտակ, ինչ որ մի երիտասարդ կին ուզում է ձեզ մոտենա, չգիտեմ ինչի համար, թույլ կտակ, մոտոցի թող գա։ Եկավ այդ կինը, բարձրահասակ, շլդիկ էր աչքերը, խոշոր մարմիներ, մոտեցավ, ասեց, ես աշխատում եմ բանում, հրուշակեղենի գործարանում, մեզ աշխատավարձի տեղ բաներ են, բամբաներկաներ են տվել, կարող եք գնեք ձեր ընկերու համար, հա։ Ասեցի, ինչ արժի, ասեց, վրան գրած է գինը, իր գնով եմ ես տալիս։ Դե մոտս 25 ռուբլանոց էր, մինչև մատուցողը կմանրեր եւ այլն, երեքու քանիս էր, ինչեր չեմ հիշում։ Դե գինը կանգնած, ես նստած, բան չէր, ես էլ կանգնեցի կողքը, ասում եմ, նստեք, բա չէ, բան։ Դե պետք է ինչ-որ մի բան զրուցենք, չէ։ Ասեցի, Տալինում եք ապրում, ասեց, ծնվել եմ Տալինում, բայց հիմա Խուտրում եմ ապրում։ Ասեցի, մարդել ծնվի մայրաքաղաքում, գնա Խուտր։ Ինձ ինչ ասի, որ լավ լինի։ Ինձ ուղղակի շշմացրեց, ասեց, իմ արտակինը ինձ թույլ չի տալիս մայրաքաղաքում ապրեմ։ Ես ասում եմ, ինքը խոշոր մարմին, բարձրահասակ կին էր, երիտասարդ, մի քիչ շլդիկ, հա։ Նա ուրեմն պատկերացրու, ասում է, որ իր արտակինը չի սազում մայրաքաղաքին։ Այդպիսի լուրջ վերաբերմունք ունեն փաստորեն, էլի։ Հա, ասում եմ 80 թիվ օլիմպիադայից մի 15 օր առաջ։ Նո, սկզբից ես այդքան լուրջ չընկալեցի սա։ Որը չբան արեցի։ Հա, բայց այս միտքը ինձ անընդհատ հետապնդում է։ Արդյոք մենք ունենք այդպիսի հասարակություն կամ հասարակության մեջ գոնե մի հոգի, որ մտածի, որ ինքը չի կարա պրեզիդենտ լինի։ Չի ասում, մայրաքաղաքին ապրի։ Այս ես մենք տեսնենք, որ լավ էլ պատահական հայտնվում են նախագահական նստավայրում, նկարվում են լուսամուտների։ Սա ուզում եմ ասեմ, սա շատ լուրջ մտածելակերպ է։ Ու եւ պատասխանատու վերաբերմունք ան չա։ Հա, եւ ասեմ, օրինակ հենց այդ սովետական միության այդ բարադիության պայմաններում ես ծառայել բանակում եմ, ծառայել եմ Ռիգայում։ Ուրեմն այսինքն մեր ցանկ երկրներին քաշ ցանոթ է։ Ես շատ եմ գնացել, շատ ընկերներ ունեի, ես անգամ այնտեղ բանը դպրոցում խումբ ունեի, երբ որ ես ծառայում էի բանակում։ Դպրոցում ռոք խումբ ունեի։ Շատ բան էի։ Հա, ընդ որ մի բան էլ պատմեմ, ուրեմն Ռիգայում
նոր թաղամաս էին բացում, ասենք ոնց որ մեր մոտ, ну, ասենք Նորքի massif, հա, կամ հարավարևմտյան թաղամասի ինչ որ ամբողջությամբ նոր թաղամաս էին բացում, եւ իմ ընկերը, որը ֆիզիկայի ուսուցիչ էր դպրոցում, որտեղ ես խումբ ունեի երաժշտության, հա, բաներ տուներ ստացել, եւ ես ընկերներից հետ խնդրեցի, դուր տվեցին, որ գնամ օգնեմ։ Ուրեմն թաղամասը արդեն վերջացրած եւ ամբողջ մասսան գալիս էր բան նորամուտի, հա, շենքերը հանձնում են բոլոր իրար հետ, բոլորը բարեկարգված, ծաղիկները տնկած, խոտը արդեն աճած, հնձած, պատկերացնու՞մ եք, չգիտեմ, ամեն մեկի բանը այդ նկուղի բանալին կախած, հա, չգիտեմ, ամեն ինչ այնքան լվաց կկախելու տեղը առանձնա, սա ասում եմ 76 թվի մասին եմ ասում, նո մաքսիմում 7, հա, ես որովհետև 5-ից 7 եմ ծառայել, այսպիսի մշակույթ ունեին, այո, եւ եղել եմ նրանց գործարաններում, թե 45 րոպե աշխատում էին, 15 րոպե ծխել հատկացված տեղում, եւ այլն, այս 70-ական թվերին եմ ասում, նրանց մոտ, նրանք, չգիտեմ, իրենց երկիրն էլ էին սիրում, իրենց կարգ ու կանոնին էլ էին ենթարկում, այո, կարևորում են ինքնությունն ու իրենց պետականությունը, երբեք չեն մտածում մտնել ինչ որ Գերմանիայի կամ ինչ որ մեկը ծխեր արգելված տեղում կամ չենք, քիչենք, չէ Էստոնիան 1,400,000-ից մի փոքր պակաս բնակություն ունեցող երկիր է, բայց կյանքում չի մտածում գնա մտնի հարևան երկրների կազմի մեջ, կամ վախենա, որ 130 կիլոմետր է Լենինգրադի սահմանից հեռու, Լենինգրադի մարզի, եւ այսօր տետե ոլորտը ամբողջ գյուղատնտեսությունը նրանց, չէ, նախանձելի են, այո, նախանձելի են։ Պարոն Պետրոսյան, վերադառնանք Մոսկվա։ Մեր Բաթյան տարածաշրջանից մեր մայրաքաղաք, դուք ձեր կյանքի հիմնական գիտակից մասը ապրել եւ ստեղծագործել եք Երևանում։ Ինչպես կբնութագրեք Երևանը ձեր տեսանկյունից, ձեր տպավորություններով, որքանով է այն հայկական քաղաք, որքանով է այն հարազատ, և ինչը կկարևորեք Երևանյան կոլորիտում որպես ստեղծագործ մարդ ձեր կյանքում։ Ասեմ ձեզ, ցանկացած քաղաքի և ընդհանրապես ցանկացած երկրի կոլորիտ, բան, ամբողջը կապված է բնակչության հետ։ Մարդկանց։ Այո, մեր ժողովուրդը շատ լավն է, բայց շատ, ինչ ասեմ, իր ճակատագրի նկատմամբ ահավոր անտարբեր, ու շատ մի հատ բառ կա էլի, ասում են արխային, հա, չգիտեմ, չեմ կտա, աստված վերևում մեր համար է աշխատում, աստված կփրկի, հա, հա, շատ բան են համոզված, որ ոչինչ իրանց չի սպառնում, բան, իշք ուզում ես պատմի, ուզում ես գիտական թեզերով ապացուցի, ուզում ես մի երկու հատ էլ խփի, չէ, չի ընկալում, որ ինքը շատ լուրջ ընդիներ ունի լուծելու, լուրջ փաստերի առաջ է կանգնած եւ լուրջ մարտահրավերների առաջ է կանգնած, այս, չգիտեմ, ես ասենք լինելով Բևեռում, ես անընդհատ եմ շփվում մարդկանց հետ եւ ինձ ուղղակի ապշեցնում են նրանց անտարբերությունը իրենց ճակատագրի, ոչ թափ, այո, գնահատել, հա, ոչ թափ գնա, իրենց ճակատագրի, իրենց պետության ապագայի, սերունդների, չգիտեմ, ինչ որ ոնց որ գիտի թուխտուգիր արած լինեն, լեթարգիական քնի մեջ են, թուխտուգիր ասում են, չէ, թուխտուգիր, հա, մարդիկ չեն պատկերացնում, որ նույն ռուսական զորքին ապավինած Արցախի գյուղը, որ հանձնում է ռուս այսպես ճակերտներում խաղապահը, Տավուշի գյուղն է, որ ռուս այդ զորքի հույսին է, կամ Շիրակի մարզում, որ ռազմաբազայի փրկաու պետք է պահի, նույն ճակատագիրը կարողանունել, կամ ցանկացած քաղաք, որը որ արժանացավ Շուշին կամ Հադրութը, հա, Ակնան,
եւ ադրբեջանցիները չեն թաքցնում, որ իրենք նկարտումներ ունեն, չէ՞, Գեղարքունիքի, Սյունիքի, Երևանը պետքա դառնա ադրբեջանական։ Ասեմ ձեզ, կարճ ասեմ։ Թուրքի եւ ազերիի, որը իր բովանդակությամբ նույն թուրքն է ինձ համար, այդ երկուսի ամբողջ, չգիտեմ, ձգտումը, ամբողջ երազանքը մեր չլինելն է։ Այո։ Որովհետև միայն այդ դեպքում կփակվի հայկական հարցը։ Այո, միայն այդ դեպքում իրենք պրոբլեմներից կազատվեն։ Քանի մենք դեռ կանք, քանի էս հողի վրա կա հայկական պետականություն, իրենք գիտակցում են, որ իրենք պետք է վերադարձնեն դա։ Այսինքն, այն ինչ որ մեզ է պատկանում, այն ինչ որ հայկական լեռնաշխարհն է, դա պետք է անպայման լինի հայկական։ Այլ պարագայում, այսինքն կամ մենք ենք լինում հաղթանակած մեր բնորանում դայ ապահովում խաղաղությունը, կամ մեր չլինելն ապահովում խաղաղությունը, բայց այդ դեպքում աշխարհն անգնում մի այլ պրոբլեմի մեջ, որովհետև այս հորդան, որ սենց այդտեղ մենք չլինենք, դա էլ աշխարհի համար մի նոր գլխացավ է լինելու, որպես նոր իմպերիա։ Այնպես որ, չգիտեմ, շատ ծանր եմ տանում դա։ Այդ դրամը եմ ասում, սիրտ չկա ստեղ, որովհետև միտքը չի խաղաղվում, միտքը չի ազատվում։ Չես կարող ունենալ անձնական երջանկություն եւ երկիրը դժբախտ։ Հա, դու որպեսզի սա գիտարը վերցնես, ինչ որ մի վիճակա պետք։ Խմելն էլ չի օգնում, հասկանում ես։ Որ խմես մի քիչ գինով, նաս ասենք դրան, չէ, չի օգնում, ոչինչ չի օգնում։ Ուղեղը չի հանգստանում։ Որովհետեւ դու միգուցե շատ-շատերից մի քանի քայլ առաջ ես տեսնում ամեն ինչը։ Սա ինձ հանգիստ չի տալիս։ Եվ իմ առօրյայից, իմ բովանդակային կյանքից շեղումը անընդհատ հենց սա։ Սա ինձ շեղումը ու հանգիստ չի տալիս։ Ես դրա համար անընդհատ, ոնց որ ասած, պայքարի մեջ եմ, թե ինքս ինձ հետ, թե իմ ազգակիցների հետ, թե իմ ծանոթների հետ, անընդհատ պայքարի մեջ եմ, և ինձ ահավոր ներվայնացնում է, միանգամից է ներվայնացնում, երբ որ հանկարծ լսում եմ տրաֆարետային ինչ որ ֆրազաներ, բան, բա որ էս, բա որ այն, բա չէ էս, բայց արդեն այնքան զավեշտի է նման։ Եվ մարդիկ ամենահետաքրքիրը, որ իրենց անմիտ բնդումների համար հետագայում ներողություն չեն խնդրում եւ չեն հասկանում, որ դա իրենց խելքի բանը չի եւ այլևս չփորձեն այսպես վերլուծական համերգներ տալ այդ առիթներով, բնդում են, չէ՞, որ այով չընտրի ռուսական տարբերակը, նա կտուժի միայն փրկությունն ու կայունությունը մեր երկրում, Արցախի համար դա ռուսական տարբերակը ընտրելն է, հա, հիմա իրենք չեն ամաչում, որ իրենք այսպիսի քարոզ են տարե եւ ներողություն խնդրեն, մաքրվեն դաշտից, այլ հիմա էլ փորձում են նոր վերլուծություններ տալ, ինչև է, պարոն Պետրոսյան, ձեր խոսքում արդեն նշեցիք Բևերի մասին, ձեր անձը ճանաչելով մենք միշտ տեսել ենք, որ դուք մտահոգ հայ քաղաքացի եք, առաջին հերթին հայ մարդ, եւ երբեք չեք առանձնացրել ձեր անձնական եւ այսպես աշխատանքային ստեղծագործ կյանքը ձեր ազգի հոգսերի հետ, եւ չեք մեկուսացել, չեք արհամարել, ապրել եք դրանով ամբողջ էությամբ եւ ամբողջ ձեր մտավոր ազդակներով։ Հիմա դուք ազգային ժողովրդավարական Բևերի խորհրդի անդամ եք, ազգային ժողովրդավարական Բևերը դա շարժում է, որը ունի հստակ նպատակներ, գաղափարախոսություն եւ հստակ անելիքների շրջանակով ուզում է բերել մի անցումային վիճակ, որ դառնա հիմք ազգային պետականություն կառուցելու։ Այնուհետև այս մարդիկ, դուք եւ խորհրդի գուցե այլ անդամներ չզբաղվեն նույնիսկ քաղաքական կարիերայով, այլ շարունակեն հանրության եւ քաղաքացիական իրենց սիրած գործունեությամբ եւ մասնագիտական գործունեությամբ զբաղվել։
Դուք ինչպես է ստացվել ձեր բարերով կուզեմ ասեք, որ անընդհատ ձեուք այդ ազգի զարգերակի վրա շոշափել եք ազգի ցավը, ազգի խնդիրները եւ միշտ դրանում արտահայտվել եք, չեք մնացել կոմֆորտի զոնայում, խնդրեմ։ Սա այն միջավայրից է գալիս, որտեղ ես ծնվել եմ։ Հորական պապս Մուշից էր, հորական տատս Սասունից։ Ես իրենց երկուսին էլ չեմ տեսել, բայց օրինակ պապիս համար ինձ պատմում էին, որ ինքը այնքան վեհանձն մարդ է եղել, այնքան արդարամիտ ու համեստ մարդ է եղել, որ երբ ծնվել է եղբայրս, որ ինձանից մեծ էր, ուզեցել են նրա անունը դնեն, կոնսիլիումով ասել են, բա որ հանկարծ սա անկարգ տղա լինի կամ էս լինի, ոնց կարելի է մեր հոր անունը դնել։ Պատկերացնու՞մ եք, երկրորդը, որ ես եմ ծնվել, ասել են, կարող էլ երրորդի թեմա չլինի, համաձայնել են, որ իմ անունը դնեն իմ պապի անունը, իմ եղիշ պապի, իմ կաբինետում իմ պապի նկարն է։ Ուրեմն շատ բաներ են պատմել նրա մասին, մորական կողմս ղարսեցիներ են, եւ մեր ընտանիքում հատկապես հայրս շատ կարդացած մարդ էր, շատ իմաստուն մարդ էր, եւ բոլոր խնջույքներին հայրս պետքա թամադան լիներ, ամենա լավ խոսքով, մտքով, հա, ինքներ։ Ես փոքրից անընդհատ հետևում էի, եւ ես միշտ ականատես եմ եղել, որ հայրս, հորաքրոջս ամուսինը եւ մորաքրոջս ամուսինը երկուսն էլ բանվորներ էին, հայրս բան էր, կիրթ մարդ էր, վիճում էին հայոց պատմության շուրջ։ Ես փոքր էի, անընդհատ լսում էի այդ վեճերը, պապ թագավորի շուրջ, հա, Գևորգ Մարզպետունու շուրջ, չգիտեմ, Վարդանանքի շուրջ, իրենց տեսակը, անընդհատ մեր տանը այդ հայոց պատմության շուրջ էր այդ զրույցները, վեճերը հասնում էր գագաթնակետին, հա, եւ ես սրա մեջ էի, եւ ես երբ դարձա տարաճանաչ, առաջի գիրքը, որ ես վերցրեցի ձեռքս, դա Վարդանանք գիրքն էր, այսքան հիշում եմ, մեր հին տանը սեփական տուն էր, բաներ, վառարան էր դրած Ածուխի, անգամ չհակնված, դե մենակ էի առավոտյան տանը լինում, այդ մեծ գիրքը վերցնում էի, տարարտար փորձում էի Վարդանանքը կարդալ, որ այդ բաներին կարողանայի մասնակից լինեի, շատ հետաքրքիր բաներ, այսինքն միջավայրում ինձ հայն մեծացրել, ես դասիրակվել եմ հայոց պատմության, հայոց անհաջողությունների, հա, հայոց պահանջատիրության, ես այս մթնոլորտում եմ մեծացել, եւ բնականաբար իմ մոտ չէր կարող ուրիշ աշխարհ հայաց ձևավորվել, ես անգամ ես բանակում մի ադրբեջանցի կար մեր էսկադրիլյայում, 51-ի մեջ, մի հայ ես էի, մի ադրբեջանցի նա էր, եւ ես այդ մարդու հետ մոտ 1 տարի ծառայել ենք, նույն ննջարանում քնել ենք, հա, ես նրա հետ մի անգամ եմ բար փոխանակել, ինքը ինձ ասեց, դու ինչի իմ հետ չես շփվում, ես ասեցի, պատմություն սովորի կիմանաս, այդ այղել մեր շփումը, ես այդպեսին եմ, այդպես եմ մեծացել, ես չեմ կարող մատերի արանքով նայել հայոց ճակատագրին, մեր ապագային, չեմ կարող ներել անարդարությունը, հա, մեր ազգի նկատմամբ, ահա որ անարդար է եղել ես աշխարը, եւ հիմա էլ է շարունակում անարդար լինել, եւ ես միակ լուծումը տեսնում եմ, որ մենք մինչեւ չձևավորենք իրականում ազգային մտածելակերպով իշխանություն, որոնց ուշքու միտքը կլինի մեր պետությունը, մեր ազգի, այսպես ասած, հետարքրությունները կամ նրա իրավունքները, մենք սենց անընդհատ սենց աննպատակ եւ անկապ վիճակում կլինենք, ինչպես տասնամյակներ շարունակ կտուրի վրա, որ ասենք բանը տանիքը միտեղ պոկված է, որ հակամին տալիս է, ասենց բան անում, անընդհատ մենք այդ վիճակում կլինենք, դրա համար պետք է ինչ-որ բան անել,
Բայց երբ ես տեսնում եմ, որ չկան այդ անողները, ես իմ վրա պարտավորություն եմ վերցնում, գոնե օգտակար լինեմ, գոնե այն մարդկանց, որոնք այս դարդով են տապակվում. Ես սրա համար եմ, թե չէ, ես ժամանակ էլ չունեմ, ազնվությամբ եմ ասում, ժամանակս քիչ է, հլը եթե սրան գումարվել նաև ստեղծագործական վիճակը, որը հիմա ես կանգնացրել եմ ուղակի, ի վիճակի չեմ, առավել ևս, ես կուզեի հիանայ, ասենք գոտե պնդվեի մեր իշխանությունների առած քայլերով, որ մեր պետությունը ինչ արձանագրում, ինչ քվոր քայլից հետո, ինչ հարթակներ է ստեղծում, որպեսզի մշակույթն ու այո, մշակույթը առաջին հերթին անվտանգությունը, առաջին հերթին անվտանգությունը, եւ այնքան բան կա այստեղ կարգի վերելու, ես ամեն ինչը երբ որ մտածում ես, գժվելդ գալիս է, ես աստիճան սենց անտարբեր լինես քո նկատմամբ, զավակիտ նկատմամբ, ծնողիտ նկատմամբ, հարևանիտ նկատմամբ, գյուղացու նկատմամբ, այն սամանի ապրող մարդու նկատմամբ, Արցախի նկատմամբ, Սփյուռքի նկատմամբ, ես լավ ես բառադրությունը վերջ ունի, թե չէ։ Պետք է վերջը տրվի, թե չէ։ Ու ոնց է որ շատ քիչ քանակի մարդիկ են այս ամեն ինչը գիտակցում։ Հասկանում եմ, եսի մեծ մասաների գիտակցության հասու բան չի։ Հա, հասու բան չի, բայց լավ, երբ որ խոսում են մարդիկ, որոնց հասու է դա, դիք գոնե բարի եղեք, ընկալեք մարդիկ ինչ են ասում։ Ընկալեք։ Ներդրում ունեցեք ձեր հնարավորությունները։ Ընկալեք, գոնե լսեք, այ մարդ։ Դրա համար եմ ասում, էստոնացին ասում էր իմ արտակինը թույլ չի տալիս ես մայրաքաղաքում, մերոքսը բոլորը պրեզիդենտից խելոք են, բոլորը, չես գտնի մի մարդ, չես գտնի, հարցնես մանկապարտեզից հետո դպրոց գնացել ես, ոչ, կարաս պրեզիդենտ լինես, իհարկե։ Բայց կարող է պատճառ այն, որ մենք խելոք պրեզիդենտ չենք ունեցել նաև։ Հետ էլ կա, հա, բարկաբեկված է, հիմա ես ասեմ, առաջի անգամ ես սարսափեցի, ուրեմն Մելիք Ադամյան փողոցում, երբ որ արդեն Սովետական Միությունը քանդվում էր ազգային ժողով չէր, ինչ էր, մի խոսքով… Գերագույն խորհուրդ։ Հա, գերագույն խորհրդի նիստերից մեկն էր ընդեղ Մելիք Ադամյան փողոցում, ինչ հարց էին վճռում, ժողովուրդը հավաքված բան, ու դեպուտատների վրա էին հարցակվում, և մի չորս հոգով քաշ էին տալիս Վիկտոր Համբարձումյանին, այդ գիգանտին, չիմանալով, դե անգրակ է մասել է ինչ է, քաշ են տալի Վիկտոր Համբարձումյանին, ես կարողացել եմ այդ մարդուն բանանեմ, իմ Մասկվիչով, նրան մոտեցրել եմ իմ Մասկվիչին, տարել եմ իրան տուն, ես զգացի, որ ամբոխները շատ վտանգավոր բան են ընդհանրապես ամեն ինչի համար, անգիտակից ամբոխները, և իսկ պետությունը ոչինչ չի անում, որպեսզի այդ մարդկանց զարգացնի, ամբոխից վերացի քաղաքացու, այ այդ քաղաքացին ձևավորելու մեջ է մեր ամբողջ խնդիրը, իսկ հավի ու ձվի պատմությունն է, քաղաքացի չի ձևավորվի, քանի այստեղ չկա այս պետական ազգային մտածելակերպը, քանի սա չկա, նա չի ձևավորվի, հա, քանի ես չի ձևավորվել, սա չի ստացվում, այսինքն մենք այս բանի այս ալեկոց ծովում անընդհատ ժայռերին կպնելով, այս կոմ են կոմ ճակեր տալով անընդհատ բան ենք անում, մինչև մի նավավար լինի, որ տանի ապահով ապ։ Դուք ճիշտ եք ասում, ազգային պետություն ստեղծելը պարտադիր և անփոխարինելի պայման է կարողանալու համար լավ քաղաքացիներ ունենալ, և այդ իրոք նվիրյալ վերնախավի, ազգային վերնախավի խնդիրը պետք է լինի կրթությունը և մշակույթը պարտադրաբար սերմանել մեր հասարակության մեջ, որովհետև հարցնելով դա չեն տալի, ուզում եք կրթվել կամ մշակույթը, թե չէ, եթե ուզում ենք ունենալ հզոր պետականություն, կենսունակ հասարակարգ, պարտավոր ենք մշակույթն ու կրթությունը պարտադրաբար այնտեղ
սերմանել պարոն Պետրոսյան եւ ամենա վերջում հաղորդման ես հատուկ ձեզ կուզեմ խոսք դրամադրեմ եթե դուք ունեք ներկայացնելու այս պրոֆեսիոնալ խանութ ցուցասրահի հետ կապված մեր դիտողներին եւ ընդհանուր առմամբ մեր քաղաքացիներին խնդրեմ, քանի որ դրա գիտակը դուք եք եւ դուք կարող եք ավելի ճիշտ սա ներկայացնել, ինչ է Իրանից ներկայացնում եւ ինչ նպատակով է արվել։ Սա ինչ հնարավորություններ է բացում այսպիսով սպառողի առջեւ։ Սա ցանկացած, ուրեմն ցանկացած վայրում, որտեղ որ պետք է օգտագործվի էլեկտրոակուստիկա, սա ապարատուրա, այսպես ասենք, հա։ Մենք ներկրում ենք առաջի ձեռքից շատ մրցունակ գներով, որովհետև գործ ունենք հենց արտադրողների հետ, այդ բրենդները շատ են, մոտ 127, այստեղ ներկայացված են երևի թե մի 30-ը, որովհետև չենք հասցնում, հիմա էլ էս մի քիչ լոգիստիկ դժվարություններ, այո, հիմա էլ ապրանքների մատակարարման դժվարություններ կա չիպերի պատճառով եւ այլն։ Մենք նախագծում ենք ի սկզբանե դեռ չսկսած որևիցե շինարարություն, նախագծման փուլում մենք կարող ենք արդեն մեր առաջարկներն անել ձայնամեկուսացման, ունենք այստեղ դեմոսրաում ունենք ցուցադրական հակին բաներ, ակուստիկ միջավայրը, որպեսզի դա լինի մարդուն չներվայնացնող, մարդ երաժշտություն լսելու կամ խոսք լսելու պարամետրերը պետք է այնպեսին լինեն, որ հստակ լինի խոսքը։ Երևի նկատած կլինեք աերոպորտներում, բանում, հա, շատ դժվար է խոսքը հասկացվում։ Դա այդ ակուստիկ միջավայրի բաներն է, հիմա տեխնոլոգիաները այնքան հետարքիր բաներ են անում, բայց տրադիցիոն ակուստիկ լուծումները դեռ առկա են, ակտուալ են, հա, ակտուալ են, եւ ես տիրապետում եմ այդ գիտելիքներին, այդ ալբումներին, համապատասխան սարքավորումներ, ծրագրեր ունենք մենք, այստեղ մեր մասնագետները մշակում են ծրագրեր, այսինքն դեռ նախագծման փուլում մենք կարող ենք ամբողջ սրահի եւ լուծումները ակուստիկարումով եւ էլեկտրակուստիկ եւ լուսավորման սարքավորումների առումով եւ ել չեմ ասում կոմունիկացիաներ, բաները հակահրդեհային, հա, այս security system-ները Bosch-ն ենք ներկայացնում մենք ի վերջո Հայաստանում, Վրաստանում, Ղազախստանում եւ Պարսկաստանում, կա այսպիսի առավելություններ էլ ունենք, որոշ բրենդներ մի քանի երկրում ենք ներկայացնում։ Էնպես որ մենք շատ լուրջ ենք եւ մրցակից ենք ցանկացած պետության նմանատիպ դիստրիբյուտորական կենտրոնների։ Այսինքն առաջին մակարդակով կարողացել եք մեր երկրում Երևան մալակակում սա Հայաստանի համար ասենք համաշխարային, այո, մենք այստեղ մեր ներկայությամբ համուղեցինք էքսկլյուզիվ համաշխարային առաջի դասի ներկայացուցիչների, այո, այստեղ Harman-ն է, JBL Harman ամբողջ շարքը, այնտեղ Bose-ն է, այնտեղ Electra Voice, այստեղ Electra Voice, Dynacord, ինչ ունենք, կաբելները եւ այլն, վերևը Bosch-երն են ամբողջ մեր ցուցասրահն է, Bosch համաբանը, անվտանգության համակարգերը, մեր մասնագետները անպայման սերտիֆիկացվում են, որովհետեւ առանց սերտիֆիկացման իրավունք չունեն գործանելու, որովհետեւ այդ դեպքում միայն կարող են երաշխիքներ տան, այո, հա, այստեղ շատ-շատ բաներ կա։ Սենց կարելի ամեն մի բան։ Եթե մի նախադասությամբ ասենք, այս խանութը ապացույցն է հայ ստեղծագործ մտքի։ Այո, եթե դու այն մակարդակի, որ աշխարհի հետ համահունչ, ժամանակակից աշխարհի հետ համահունչ կարողանում ես քայլ գցել, այո, ոչ ՆԱՏՕ-ի անդամ լինես։ Եվ այդ տեխնոլոգիական ՆԱՏՕ-ի ներկայացուցիչն արդեն կա Երևանում, մնում է որ անվտանգային առումով դառնա այդ մակարդակի երկրների դաշնակից եւ քեզ ասեմ, ուրեմն պատերազմի մի քանի օր հետո իմ գործընկերը, մեր այս ցանցի պրեզիդենտը, որը ապրում է Ֆրանսիայում, նա ինձ ասեց, դու հետարքրվի, թե մեր պաշտպանության համար ինչ այդ բայրակտարների թեմաներ,
ինչ այդ մոտորները ավստրիական կամ այդ աչքը պատրաստենք ինքնարժեքով բան անել։ Բանարարությունը կա Հայաստանին կտան։ Իսկ կներեք դի... ինչ կարելի է իմանալ ազգությամբ հայ մարդ Մասի Սոհանյան լուրջ մարդ է այս ինդուստրիայում եւ ես բնականաբար բոլոր ինստանցիաներին լուր տվեցի որ այս հնարավորություն է, սա բիզնես չի, սա օգնություն է։ Մինչև այսօր ինձ պետք է զանգեն։ Մինչև այսօր պետք է արձագանքեն։ Հա։ Պետք է սովորեցնենք ոնց արձագանքեն։ Հա, դե չես կարող սովորեցնել։ Դու պետք է վերցնես այդ դիրքը։ Դու ինքդ կազմակերպես։ Ճիշտ եք ասում։ Հա։ Դրա համար մենք չունենք ռազմարդյունաբերություն։ Մենք բարձր տեխնոլոգիաների նախարարությունում 10 վարչության պետից 7-ը թափուր է պաշտում է եղել, հիմա այդ մարդուն նախագահ են երկրի կարգել։ Այդպես է աշխատել։ Այնտեղ էլ զանգ գնաց։ Ես եւ ազգային անվտանգություն զգուշացրեցի, որ այսպեսի հնարավորություն կա, հա, ձեզ կզանգենք։ Ուրա։ Մինչև այսօր զանգում են։ Պարոն Պետրոսյան, հաղորդման ամենավերջում ես հատուկ կուզեի նշել, որ դուք որպես հայ մարդ ինքնություն ունեցող անհատականություն իհարկե մեծ դեր ունեք եւ մեծ ճանաչում ունեք մեր ազգի մոտ, հատուկ մեր երախտիկը կուզեի փոխանցել ձեզ, որ ձեր ամբողջ ապրած կյանքի եւ ստեղծագործ կյանքի ժառանգության համար դուք արդեն ձեր այսպես ապրելով մեր կողքին օրինակելի եւ պատմություն ստեղծած անձնավորություն եք, մյուս առումով նույնպես դուք օրինակելի հայ մարդ, որպես ստեղծել եք գեղեցիկ հրաշալի ընտանիք, ես գիտեմ, որ ունեք ծավակներ, թոռներ, որոնց դուք շատ սիրում եք եւ ձեր այսպես երջանկության անփոխարինելի մասն են կազմում։ Թույլ տվեք Դիր մեդիայի ստեղծագործական խմբի անունից եւ համոզված եմ, մեր շատ ազգակիցներ, հազարավոր ազգակիցներ միանում են մեր բարեմաղթանքներին, ամենայն լավը մաղթենք, ամենայն բարին մաղթենք ձեր ընտանիքին եւ ձեզ որպես անհատականություն։ Եթե ունեք դիտողին կամ մեր քաղաքացիներին վերջում ինչ-որ խոսք փոխանցելու, ամփոփենք եւ հա, ունեմ։ Խնդրեմ, բարի ունեմ։ Այս պահին ինձ համար ամենաակտուալը արտնացիր հայ մարդ, Տեր կանգնիր քո երկրին, արտնացիր հայ մարդ, Տեր կանգնիր քո երկրին։ Սա ամենակարևոր բան ուղերձն է, որ ես ուզում եմ մեր ժողովրդին հղել, որովհետեւ մեր հարցը բացի մեզանից այլոք չեն կարող լուծել։ Մենք պետք է փորձենք լուծենք, օգնություն կլինի։ Շնորհակալություն ձեզ, պարոն Պետրոսյան։ Սիրելի դիտողներ, շնորհակալություն, որ մեզ հետ էիք։ Հիշեցնեմ, Դիր մեդիայի հայ նախագծի այսօրվա հյուրը Եղիշե Պետրոսյանն էր։ Շնորհակալություն ձեզ, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։Բաժանորդագրվեք Դիր մեդիայի ալիքին։